Ողջույն. Ունվարի վերջի օրը, 31-ը. Աճարյան պողոտա, 6-20 պակաս. Ես կանգառնա. Ես էլ դիմացի մայթը. Տեսակ մարշրուտկան ինչ. Նամուսով տղա էր. Ուզում էր սպասեր, մինչև նկարեմ պրծնեմ, բայց դե հնարավոր չէր. Հոսաղ մեքենաները չէր կանգնացնելու. Վերջը գնաց. Ստեղ պատմել եմ արդեն, հետաքրքիրա. Այս շարքը լրիվ սաղ նույն բաներն են վաճառում. Բայց տարբեր տերեր են. Են մեր նախկին քարի և սիլիկատների խճանակարողը, կողքը այս տրալեվուսը փակեց, են հյուրանոցնա, որ կանգնելա կառուցումը լրիվ, մի քիչ առաջ գնանք, ստեղ երևի էլի խանութ պտի սարքեմ, դժվար է հյուրանոց. Ես ժողովուրդն ա, դեպի կենտրոն են, հա գնում. Հիցուն համարը ջրվեժ ա գնում, կոնկրետ. Ինչ ուրախալի է, աղբի համանները բարվոք վիճակում են, ստեղ ավտո լված, ռազվա, ես մասը արեստավորներ են, դիմացի մայթը մյուս կանգառնա, իմիջալուց են ծաններ տարիներին ես վերջի արգում միսենյականոցը, ընկերս $1000 վաճառեց, 90-ական թվերն էր, հա երևի, գնացինք Աճարյան պողոտայից, որ լավ պատկերացնեք, որ մասում ենք, այնտեղ խաչմերուկը հետ Սվետաֆորը, որ երևում ա, Բաբաջանյան փողոցի հետ ա խաչմերուկը, գնացինք Աճարյան փողոցից, որ նկարում էի, մի տաքսիստ մոտեցավ, ասեց, աղբեր, ես որ գաղնիկ չի, խես նկարում, ասեցի, հեջ գաղնիկ չի, մերոնք որ գնում են, հետո կարոտում են քաղաքը, կարողը դու հետ չպատկերացնես, բայց իրանց համար էտ շատ կարևոր է, ու դրա համար ամեն օր նկարում եմ, օրը մի կես ժամ, որտև ամեն օրը ուրիշ է, ուրիշ ձևի կապնվածություն են սկսում զգալ, իրանց տեղյակ են զգում ավելի, ասեց ես հասկացա, որտև ինքս եղել եմ դուրսը, սոսկալի բան է այդ կարոտը, իրոք մենք ապրում ենք ամենալավ քաղաքում աշխարհի, ուղակի մեր ղեկավարությունը մի քիչ լավ ելներ, ասեցի
մեր ղեկավարությունը կարողա լուսնից են ուղարկել։ Մեր մեջ են մեծացել։ Համաձայն չես։ Նույն մերոնք են։ Այնտեղ հասած։ Ու շատ մեծ մտավախություն ունեմ, որ վաղը մյուս օր, եթե հանգարծ ես ու դու էլ հայտնվենք այնտեղ, կարողա մեզ նույն ձևի պահենք։ Չէ, ասեց այդ բացառվումը։ Ասեցի, լուսնից են ուղարկել այդ մարդկանց։ Ասեց, չէ, ծնողներն են սխալ դաստիարակել։ Ասի, կարծում ես իրանց ծնողները մերինից վատն են եղել։ Ասեց, հա, մերինից վատն են եղել։ Չգիտեմ, այսենց մեջտեղի ճանապարհով գնանք Մասիվ, ձախից մեքենաները Ռուբինյան փողոցից են, հերվում Հադիս սարնա երևում, էլի լավ արևոտ եղանակ էր, բայց ցուրտը են օրերի հետ համատած, հիմա կլնի մի 4 աստիճան երևի։ Լվովյանի հետ Խաչմերուկնա, ուղիղ գնանք Գայի պողոտայով, այսել Նանսենի հետ Խաչմերուկը, կանգարը, ես է ծիրաննա, ունիվերսամը, իմ աստեղ կանգնենք, տեղ բացվեց։ Ես էլ Նանսեն փողոցն, այս մի կողմ այգի։
գնացինք, հինգերորդ զանգված է ինձ պետք, եկեղեցու մոտ,